Ըստ ձեզ, ինչու Նիկոլ Փաշինյանը որոշեց հենց հիմա բարձրացնել կենսաթոշակառուների թոշակը։ Սա ընտրակաշառք է, ուրիշ ոչինչ, որովհետև ինչպես Գևորգ Պապոյանն է ասում, որ իբր թե տնտեսական աճ ունեն, դրա համար են բարձրացրել, ես դե չէի ասի։ 2 տարի առաջ մենք երկիրն ուներ 14% տնտեսական աճ։ Ինչի՞ այն ժամանակ չբարձրացրին, հիմա են բարձրացնում։ Ինչի՞։ Հետո ինչքան ուզում է բարձրացնեն, իսկ ապրանքները ինչքան է թանկացել, այդ մասին չեն խոսում։ Էլ ինչ հարցեր կա։ Իսկ մինչև 10,000 դրամ բարձրացնելը որևէ բան կփոխի թոշակառուի։ Ոչ մի բան չի փոխի, ոչ մի բան չի փոխի։ Ինչպես վարչապետը ասաց, որ 10,000 դրամ որ բարձրացնենք, ինչի վրա ծախսեն, այսինքն ինչ ա նշանակում, այսօր մեր թոշակառուն եւ ոչ թե մենակ թոշակառուն, մեր ժողովուրդը ուրեմն այնքան բարեկեցիկ կյանքով ապրում, այդ 10,000 դրամը ծախսելու տեղ չունի։ Ես երևի աշխարհում միակ մարդն եմ, որ ամբողջ կյանքում ոչ ծխել եմ, ոչ խմել եմ, ոչ կազինո եմ գնացել, ոչ թմրանյութ եմ օգտագործել ու ստանում եմ մյուսներին հավասար աշխատավարձ, կարելի ասել։ Ես 70 տարեկանում ես աշխատում եմ։ Ինչի՞ ես չեմ կարող միլիոնատեր դառնամ, իրանք այս աղքատ երկրում դառան միլիոնատեր։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։